Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ուղիղ եթերում նույնտապանն է, և նույնտապանի հետաքրքիր զրուցակից հաղորդաշարն է։ Այսօրվա մեր հյուրն է աստվածաբանության դոկտոր, գրող, հրապարակախոսք Հրայր Ջեբեջյանը։ Բարձրացեք, պարոն Ջեբեջյան։ Բարձրացեք։ Ողջունել ձեզ նույնտապանում։ Դոկտոր Ջեբեջյանը ծնվել է Բեյրութում, ավարտել է Հայկազյան համալսարանը և Բեյրութի ամերիկյան համալսարանը, այնուհետև ստացել է դոկտորի կոչում։ Ամեն ինչ ճիշտ է։ Ճիշտ է։ Պարոն Ջեբեջյան, դժվար ժամանակներ ենք ապրում այսօր, և մենք միշտ վստահ ենք եղել, որ մեր ուժը մեր միասնության մեջ է, և վերջերս տարբեր ուղղություններով հայերիս դեմ պատերազմ է հայտարարված, կարծես, խոսքը գնում է նաև հասարակության դեմ է պատերազմ, կարծես, թե մենք դա զգում ենք, և ներսում է պարակտված հասարակությունը, համենայն դեպս եղել է այդպես, հիմա փորձում է թոթափել այդ պարակտվածությունը, ես եմ այդպես գնահատում, կա պարակտում մեր մեջ սերմանվող հայաստանցի արցախցի, հայաստանցի սփյուռքահայ, թե ես խտացնում եմ գույները, ձեր ընկալումը։ Նախ և առաջ դիգինգայանը շատ շնորհակալ եմ ասարիտին համար, որ դարձյալ գտնամ նոյան դաբանկալ և միասին զրուցել։ Այո, շատ դժվար օրերում մեջ ենք, և նամանավանդ ես իմ ամցնով վերջին 30 տարիներու իմ աշխատանքային պերումով շատ ճամփորդած եմ, և դարբեր սփյուռքահայ քաղուտներ ճանցած եմ, բայց նաև եղած եմ մայրահայրենիք, հատկապես 1991-96 տարիներում, որովհետև ասվածաշրջային ընկերության մեր Կրասենյակի հիմնադրումի մեջ նաև բաժին ունեցած եմ այդ տարիներուն Հայաստանի մեջ, այնպես որ Հայաստանի մայրհայրենիքի հետ իմ առնչվածությունս նաև այդ օրերեն գուկա։ Նախ և առաջ առաջին հերթին Հայաստանի անշուշտ ներկա իրավիճակը, հատկապես 44-րդ պատերազմին ետք, այո, շատ փոփոխված է։ Պատերազմի ժամանակ անշուշտ շատ ավելի միասնական էինք, և որովհետև ահազանգային վիճակի մեջ էր, բոլոր հայությունը լա Հայաստանը սփյուռք ամբողջությամբ կոկովի եկած կբայքարենք, բայց պատերազմին վերջ, որ արդյունք ավարտվեցավ այսպես ասած մարդությամբ, և հատկապես նոյեմբեր 9-ի դխրահարճակ այդ համացայնակիրը, անշուշտ ադիգա շատ շղթական մտորդները ստեղծեց, և անշուշտ բարակտումներ կան, ադիգա մենք կտեսնենք մայրհայրենիքի մեջ, բայց նաև ադիգա մենք կտեսնենք սփյուռքի բարակային։ Հիմա Հայաստան սփյուռք հարաբերությունները, եթե ադիոր մասին մի խոսինք, երբ գիհիշեմ 1991-ին, երբ որ խոսի եկա, դակավին Հայաստան նոր անգախացած էր, հայերեն գխոսեինք, բայց շատ իրարու չէինք հասկնար, չենք հասկնար ոչ թե լեզվական իմաստով, չենք հասկնար մտածողությամբ, գենցաղով, ապրելակերպով, բայց դարիներու ընթացքին տեսանք կամաց կամաց ինչպես սկսանք զիրաշալ ավելի լավ հասկանալ, և ադիկա ես անձնապես կոնե սկացած էի, թե ինչպես շատ ավելի մոդիկացանք իրարու հետ, շատ ավելի ծանոթություններ ազդեցինք, սփյուռքեն շատ մարդիկ Հայաստան եկան, Հայաստանեն թեպի սփյուռք եկավ, ադիկա այդ կապը միացավ։ Հիմա 44-րդ պատերազմին մեր արդյոք պատկերը ինչ կներգայացնե, շատ չեմ գրնար ասել, որ այդ զիրալավ հասկացած, այդ չերմ գաբտակավին մնացած է, դեղմնտեղ քայլերինք, պացությումը գա սփյուռք Հայաստան հարաբերություններում մեջ, և ադիգա շատ հավանաբար, քանի որ Հայաստանի մեջ այսպես ասած բարակտվածություն գա, քիչ ամեն դեպքում տեսնենք, և ադիգա ցևով մնա նաև փոխադրված է սփյուռքյան իրականության մեջ, հոնալ որոշ խմպակցություններու միջև անհասկացողություններ կան, դրամատրվածություններ կան, և նաև ադիգա Հայաստան սփյուռք հարաբերություններու մեջ որոշ այսպես ասած պաղությունը գա կամ փացությունը։ Եկեք փորձենք հասկանալ, պարոն Ջեբեջյան, պաղությունը գալիս է նրանից, մենք կարող ենք տարբեր քաղաքական տեսակետներ ունենալ, դա է պատճառը, որ տարբեր են տեսակետները, լուծումների ճանապարհները տարբեր են տեսնում, թե կա հիասթափություն, կա մեղադրանք միմյանց նկատմամբ, դա ավելի խորքային է, դա ավելի բարդ է։ Քիչ ամեն ինչ դիգինգային է, այսինքն եթե մեկ կողմեն գա ասենք քաղաքական տեսակետներու դարբերություններ, բայց միևնույն ժամանակ հիասթափություն գա, և նաև երևի թե անվստահության մտնոլորտներ կան, և քանի որ հաղորդակցությունն ալ ձևովը խզված է, և որքան որ այդ հաղորդակցությունը պակասը գա, զիրալ ավելի չենք հասկնար։ Ինչու է հաղորդակցության պակասը, կարծես թե ոչ մի բան չի փոխվել, ինտերնետը կա… Որովհետև դրամատություններու գեցվածներու հարցեր կան, այսպես ասած
խմբակ ստուններ կան, որ ասենք ներգա ղեկավարությունը դեկավարտյան նկատմամբ վերաբահություններ ունին, ուրիշներ կան, որոնք ասեն թե չէ, ասիկ այսպես պետք է շարունակվի, ասի հայաստանյան թատերապեմի վրա է, բայց այն ժամանակ Սփյուռքյան իրականության մեջ նույնն է, որ խմբակ ստուններ կան, որ ներգա ղեկավարության աշխատանքային ոճը չեն ընդունի, ուրիշներ կան, չէ, այդպես պետք չէ, լագսենք եւ այլն եւ այլն եւ այլն։ Այնպես որ այս մտողները կան, բայց եւ քանի որ այդ հաղորդակցության գավն ալ խզված է, այսինքն հասկանալ ինչ կապ է խզված, պարոն Ջեբեջան։ Հաղորդակցության հարցը։ Օրինակ, ինչ։ Օրինակ, համար ի՞նչն է պակասել։ Խմբավորումներ կան, որոնք այսպես ասած ներգա ղեկավարության հետ եթե չեն ուզեր ասենք հաղորդակցին, ասիչ կամ անիշ պատճառներով համար, քաղաքական կեցվածներով համար, եւ ադիգա աշխատավելի գխորացնե։ Եվ ներկայիս իշխանությունը չի լսում, ականջալուր չի լինում, չի հաղորդակցում։ Ադիգա չգիտեմ, բայց երկու գոմանը երևի թե հաղորդակցության պակասներ կան։ Հիմա ես անսապես նաև ասոր մասին անդրդրծած եմ իմ հոտվածներուս մեջ, կսեմ, մենք դարագարձիք ենք, և յուրականչուրս իրեն համդոգ իր համոզմուկներ ունի, և դարագարձություններ ունի, բայց այդ դարագարձությունները ինչպես պիտի փոքրացնենք և կոքովի պերենք, և որ այսպես տարբեր փևերներով վրա գենանք, ադիկա չլար, ադիկա չլար, դեմը պիտի քանք, հասարակ հայտարարումը պիտի գտնենք, և կոքովի պիտի քանք, և պիտի նստենք, պիտի խոսենք։ Բայց դուք պատկերացնում եք, որ մենք ժամանակ չունենք։ Մենք վարկյան առաջ պետք է դա անենք, որովհետև պատերազմը չի ավարտվել։ Ճիշտ ադիկա է, բայց վարկյան առաջ նելը գա ադիկա հիմա, ադիկա է, որ շատ չեմ գնար գոր դեսնել։ Եվ ես մի քանի անգամ իմ հոտվածներուս մեջ ադիկա հիշեցի, որ այսինքն կարելի չէ, որ այսպես շարունակվի, այսինքն դեմը պետք է քանք կոքովի և նստին խոսին։ Եթե ես անհամացայություններ ունիմ, մտահոգություններ ունիմ, գեցվածներ ունիմ, ադիկա պետք է բերենք, տնենք սեղանի վրա և անոնք խոսի կադրում ասենք։ Ում հետ։ Դուք իշխանություններին եք սլակ ուղում եք դեպի իշխանությունները, այսինքն իշխանությունները ինչ որ բան պետք է անեն, որ չեն անում։ Չգիտեմ, եթե կանեն կամ չեն անել։ Դուք ինչ եք մտածում։ Ես չեմ մեղադրելու ճանապարհով չեմ գնում, ես ուզում եմ հասկանալ։ Ես այդ անձերն եմ, որ երբեք չեմ ուզել մեղադրել։ Ադիկա չէ հարցը։ Հարցը այն է, որ խմբավորումներ կան, տարբեր գեցվածներ կան, դարբերություններ կան, փացվածություններ կան։ Դե հայերիս մեջ միշտ էլ եղել է դարբերություն։ Եղել է, բայց ներկա օրերուն ճգնաժամ այն օրը, որ գսենք, չէ՞, որովհետև պատերազմական վիճակի մեջ ենք, և ահազանգային մթնոլորտ է, և հայրենիքի լինելու չինելու սենք իրավիճակի մեջ է, այս սակ պայմաններու մեջ ինչ պետք է ընել, պետք է կոքովի կալ և նստիլ և խոսիլ, չէ, որքան որա դարբերը լա մեր գեցվածները, պետք է կալ կոքովի նստիլ, ով պիտի նախացերն է, չեմ գիտեր ով պիտի նախացերն է ադիգա, մեկը պիտի նախացերն է, պիտի նախացերն է, որ ասեր, որ կեգեք և կոքովի նստինք և հարցերը տնենք և միասին խոսինք։ Ես մի քանի անձերու հետ, որոնք նստեցա խոսեցա, ասի ես եկած եմ և գուզեմ ձեզ հետ հանդիպել, որովհետև ես չեմ հավատար, որ եթե դարբեր գեցվածներ ունիմ, կամ վերաբահություններ ունիմ, կամ մտահոգություններ ունիմ, կամ անհասկացողություններ ունիմ, հարցման նշաններ ունիմ իմ մտքիս մեջ, ադիգա քալով, նստելով, խոսելով, սեղանի վրա դնելով և որոշ մագարտակի վրա գենալով և միասին փանակցելով է, որ ադիգա պիտի լավ։ Շատ վտանգավոր բան եք ասում, ձեր ասելով ստացվում է, որ երկխոսություն չկա։ Եկա, դիգին գայն է, գա երկխոսություն, չեմ գիտեր, դուք ինձ ավելի լավ եք գիտնաք, որ դուք հայրենիքի մեջ եք, եթե գա, ասեք, եթե գա։ Բայց դա շատ ավելի վտանգավոր է։ Է, չեմ գիտեր, այսին, կոքովի գուկան կխոսինք։ Տեսեք, մենք ասեցինք, ես իմ նախաբանում ասացի, որ համենայնդպս մենք այդպես ենք ընկալում, որ մեր դեմ, մեր հասարակության դեմ, պատերազմի հայտարարված և մեր հարաբերությունների մեր դեմ սեպ է խրվում, տարբեր ֆեյսբուքյան ֆեյք էջերով, տարբեր բաներ են գրում, այո, այդ ամեն ինչը մենք հասկանում ենք, բայց դա մի կողմ դնենք, պաստորեն դա արդեն եկել է, քանակը դարձել է որակ, այսինքն մեր հարաբերությունների մեջ այդ կամուրջը, որը մեզ համար ամենակարևոր, այսպես հաստատուն սյունն է, այո, կամուրջը Հայաստանի Սփյուռքի միջև, որի վրա մենք 91 թվականից, տեսեք, դուք ասում եք մեկ եկանք, 18 թվականին անգամ այդ հեղափոխություն, որ մենք որոշեցինք, որ մենք հեղափոխություն ենք արել եւ այլն, Սփյուռքը էլի մեր կողքին էր, որպեսի նորացվի, մաքրվի Հայաստանը, նոր Հայաստան լինի, 18 թվականին, ընդամենը մի 3 տարի առաջ էր, եւ հիմա 44-օրյա պատերազմը այսպես կոտրում է այդ միասնությունը մեզ։ Այո, օրինակի համար, եւ որ ես Թուրսենգի հետևեի, ասենք Հայաստանի իրադարձություններով, հատկապես 44-օրվա պատերազմի ժամանակ, եւ հատկապես այդ ֆեյսբուքյան էջերու վրայի քրարումները, ուղղակիորեն անհանգստանալի դինգայինը, նախ եւ առաջ այդ կորզացած լեզուն,
at magartagı, at khosakçutyan voca, at akhosakçutyan. Նկատի ունեք այդ հայհոյախառը։ Այդ ճիշտ ադիգայի։ Հայհոյախառը։ Ճիշտ ադիգայի, ասի ինչ լեզու էր, ասի ինչ մագարտակ էր, ասի ինչ հոգի էր, ասի ինչ գեցվածք էր։ Լավ, դարբեր, դարբեր կամպերում մեջ ենք, դարբեր գեցվածներ ունի, հասկնալի է, կարելի չէ, որ ամենքս նույն դեղը լինենք, բայց որոշ մագարտակ մը պետք է բահվի, չէ։ Այդ Facebook-յան էջերում էջի քրարումները ուղղակիորեն, այսպես անհանգստացուցիչ մտնոլորտներ էին, որ ես ուղղակիորեն ասի ինչ մագարտակի հասած ենք որպես այս ժողովուրդ, որ այս տեսակի մագարտակներ ու կա։ Երանի թե կոչվեր այդ բոլորը եւ արի չդրվեր մարդիկ, որ այդ քրարումները կատարեն, այդի չհայտակներին եւ այլն։ Այդուր համար է, որ ես մի քանի դեղերով եպոր եկա խոսեմ մարդոս հետ, ասի որ մենք պետք է գարենանք որպես հասուն մարդ, որպես ասկային, ասկասեր մարդ, հայր մեր հայրենիքով մտահոգով, սպիրկյան իրականությունով մտահոգով, պետք է գարենանք, գրնանք հաղորդակցության գաբեր գամուշներ հիմնել, որպեսի գարենանք նստիլ և խոսիլ, վերջապես քրիստոնյա ժողովուրդ ենք, չէ, դիկին գայան է։ Մեկ ազգ ենք ներողություն։ Մեկ ազգ ենք, վերջին քրիստոնյա ենք, չէ, առաջին քրիստոնյա պետականությունն ենք, լավ, համը չենք սորված մեր քրիստոնյական ասվազապահությանը։ Եվ ես հիմա գներեք, ես սկսեմ խոսել որպես ասվազապան։ Երևի թե հենց պահն է եւ ժամանակն է եւ անհրաժեշտությունն է, որ այդպես խոսեք։ Եթե ես իմ ես քաղաքական կորզի չեմ դին գայել։ Հրաբարական եմ, քրող եմ, քիրքրադրական եմ, մտահոգ եմ ասկայի մեր հարցերով, բայց ես ասվազապան մարդ եմ։ Եվ ասվազապանությունը դին գայան է, ասվազաշունչով գմտնեմ իր հավաքական յանքի մեջ եւ սելիկ ունի։ Եվ սելիկ ունի։ Եվ այս տեսակ մագարտակ գարելի չի հանդուրժել։ Այսին ճիշտ չէ, կնշանակե դեռ մնայ մեր քրիստոնեական դասերակցությունը սխալ պատեր կա։ Չենք պետք է ազին մեջ չեն սորված, չեն դասերակված, որ աս մագարտակի գրնանք իշտալ այս տեսակի ճգնաժամային օրերու մեջ։ Այնպես որ ասալ որպես ասվազապան եւ քրիստոնե մարդ սկսա ասել ուր հասած ենք մենք։ Ուր հասած ենք մենք։ Լավ, վերցնենք այսպիսի տարբերակ։ Այն ինչ դուք ասում եք, դա բոլորիս է մտահոգում, իհարկե այդ գրառումները, այդ մտնոլորտը, այդ իմ նշած հայհոյախառը լեզուն, որը բոլորիս համար սարսուռ է առաջացնում եւ վանում է մեզ, բայց մենք վերադառնանք անսյուներին, որոնց մասին դուք խոսում եք եւ խոսել եք ձեր գրքերից, ես կհիշատակեմ, որ դուք լույս եք 2010-ին լույս է տեսել հայի գոյապայքարի ճանապարհի շարունակությունը գիրքը, հա, որը Սփյուռքի ու հայրենիքի մարտահրավերների դրանց դրամագրավելու ճանապարհների մասին է, ձեր մտորումները եւ այլն։ Եվ դուք անընդհատ խոսում եք այն մասին, որ մենք պետք է այն մարտահրավերները, որոնք մեր արչև կանգնում են, մենք պետք է հաղթահարենք։ Մենք չենք կարող դա համարել, որ այն ինչ տեղի ունեցավ 44 օրյա պատերազմը, դա միայն Հայաստանի, հայաստանցիների համար չէր պրոբլեմ, ճիշտ է։ Եվ հարված էր ոչ միայն մեզ, դա բոլորիս հարված էր։ Այսինքն դա մեր բոլորիս ցավն է եւ բոլորիս աշխատանքի ուղղվածությունն է դեպի հայրենիք, բոլորս մեր ջանքերը պետք է ուղենք այնտեղ, ճիշտ է։ Հուսահատություն, վիրավորվածություն իրավիճակի, այսպես չհանդուրժել իրավիճակին, ներքուստ, արտաքուստ եւ այլն մտովի, այդ ամեն ինչը հասկանալի է, բայց վիրավորվածի կեցված կընդունել, ես չեմ մեղադրում, ճիշտ ընկալեք, եւ շրջվել գնալ, մենք շրջվել գնալու տեղ չունենք, մենք Հայաստանում ենք, ճիշտ, Սփյուռքը հայ կարող է ասել, ձեր լեզուն, ձեր Facebook-ը, ձեր ամեն ինչը, ձեր մենք շրջվում է եւ գնում է, այդտեղ մենք ամեն ինչ կկործնենք, ամեն ինչ։ Հիմա եկեք հասկանանք, ես չեմ մեղադրում, ես ասում եմ, ինչ պետք է արվի, որպեսզի թուրքահայը չշրջվի, չգնա, հակառակը, համարի, որ ինքը անելիք ունի, սա իր տունն է, այո, ինքը տանը անելիք ունի, ուրիշի տանը ինչքան կարող ես լավ ապրել, ապրի, բայց քո տունը կա, քո ծնողների տունը կա, որը փլվում է։ Դիգին Գայան է, դուք իմ երկու քրքերոս մասին խոսեցաք, եւ այդ երկու քրքերոս մեջ ես միշտ էլ խոսած եմ հայուն կոյաբայկարի ճանապարհը սպիրկայի իրականությանը, եւ ես միշտ էլ չադակով եղած եմ, որ հայը իր սպիրկյան պայմաններում մեջ հատկապես ինչպես պետք է իր ասկայնիկությունը իմ մշակույթը քրիստոնեական հավատքը պետք է բահի, որտեւ կոյաբայկար է, սպիրկյան իրականության մեջ հայ մնալ կոյաբայկար է, Դիգին Գայան է, ասիկա պետք է ընդունենք։ Կաղուտներ կան, որ լեզունը սկսած է գործվել, ուրիշ կաղուտներ կա, որ իգտությունը սկսել է վերադառնալ, դա բոլորը, այս բոլորը մենք գիտենք։ Այնպես որ բայց միևնույն ժամանակ, հատկապես 1990 թվականին վերջը, մայր հայրենիքը դին գայնի, եւ ասկա նայ վեսի մոտ վասերս մեջ շաձեմ, դարձավ այն դունը, որ
սպյուկահայը իր ինքնության ամրապնդումը դեսավադոր մեջ եւ իմաստնավորի երդասարցերուտը որոնք սկսան քալու մայր հայրենիք անոր հայրենի գոհսի անոր գես հայրենի գոհսի անոր երբեք հայրենի չի խոսի անոր գես հայը լման հայը ու չգիտեմ դակավին մայր հայրենիքով լիցքավորվի իր աստեսակի գամուրջը ստեղծվեցավ դարիներով հիմա դինգ այն ասկարաս չոսովա բադերազմեն յետքը երդասար տղա գործուցուցին Panagi meçe, voru şaçat savaliyer, hoca daras kal görsüsü. Pats asor timat digin gayne ga uriş mı daha kutuyma, hias taputuyum mu gahima? Yevies asiga ince amar mı daha kutuyne, hias taputuyum mu vur? Martik yerevi şat şat havana par spirkan iragan tiyam et, çemkili rete mayrarenin kime çiçi pesе vur? Aser at askayinik tutuyunu vur mek sorvetsan mir polor gyan kime meç, antatskin. Asor badaskan nero o biri tadı digin gayne. Մենք պետք է փորձությանը դիմանանք, պարոն Ջեբեջյան։ Ճիշտ է, դիգինգայը փորձություն է։ Բայց փորձությունը դիգինգայանը, դիգինգայը փորձությունը, դիգինգայանը փորձությունը, այո, փորձությունը։ Մենք անցնում ենք հիմա փորձության միջով։ Այո, շատ ճիշտ է դիգինգայանը։ Ես ցեզ եմ 100-100, բայց կան ասանք մարդիկ, կան ասանք վիճակներ, որ ասեր, ասեր, եւ հիաստապություն է ասիկա։ Ընդունում եմ, եկեք փորձենք պատասխանել այդպիսի մարդկանց, եկեք փորձենք մեր գործով ուղղել այդ իրավիճակը։ Դա հոգեբանական իրավիճակ։ Այո, այո, շատ ճիշտ է։ Ճիշտ է։ Այո, շատ ճիշտ է։ Ոչ մի բան չի փոխվել, Հայաստանը մնացել է Հայաստան, հայը մնացել է հայ, ես մնացել եմ հայ, դուք մնացել եք հայ։ Այո։ Եվ չեմ գնալ ուրիշ բաներ լադիգին գային, աս տարիքես վերջ ես ուրիշ բան չեմ եւ չեմ ալ ուզերը լալ։ Ես բարդեմ։ Դա նշան առավել եւս որ դուք աստվածաբանության դոկտոր եք, երևի թե որ դուք ասեք ես հիմա պետք է խոսեմ որպես աստվածաբան, գուցե ձեր խոսքի կարեւորությունը հիմա շատ ավելի բարձր է։ Գուցե ձեր խոսքն է հիմա, ձեր խոսքով էլ դուք էլ ձեր խոսքով կարող եք օգնել։ Չէ՞ որ մենք նշեցինք, որ սա հոգեբանական խնդիր է, որը մենք պետք է հաղթահարենք այս ճանապարհին։ Անպայման, եթե մենք չհաղթահարեցինք, մենք չենք դուրս գա այս պատմության մեջից, ոչ միայն հաղթող, այլ ընդհանրապես չենք դուրս գա այս պատմության մեջից։ Դիգինգայինը ասված շուշի մեջ համար մը գա, բողոս արակելի խոսքերին մեգն է ասիկա, որ ես շատ կսիրեմ, շատ շատ կսիրեմ, ես ցեզի գսե, երբ չոդության հոգի չի դվի, հաբազորության, սիրո և սկաստության, այս երեքը, զորության, սիրո և սկաստության, մենք հիմա որպես հայ ժողովուրդ, մերաս ներկա իրավիճակի մեջը, մի դիտարնանք ասվարաշունչը աս խոսքին, որ գսե ես ցեզի երբ չոդության հոգի չի դվի, մենք օքեյ, գոդրված ենք հիմա, հա, այո, բադերազմի գոդրված ենք, բայց այդ գոդրված վիճակի մեջ որպես քրիստոնե ժողովուրդ, մենք երկչոտ մի դիչլանք, Հապա յետ այդ ուժը պետք է լիցքավորենք։ Այդ ուժը, որտեղ զորավոր մարդն է որ գնա սիրել դիգինգայինը։ Միանշանակ։ Դգար մարդը չի գնա սիրել։ Այո։ Եթե այդ զորությունը պետք է յետ ամփարենք մեր մեջ, որբեսի յետ կարենանք սիրո հասկացողությունը տնել սերը հայը հայուն նկատմամբ, եւ այդ զորությունը եւ սերն է դիգինգայինը, որ մեզ սկաս պիտի բայ, սկաս բարը շատ կսիրեմ ես։ Շատ քեղեցիկ բար է։ Սկաս եւ շատ խորունգ ընկերամշակութային հասկացողությունը գնշանի սկաստը կուպոլոր մտկովը, կուպոլոր հոգվովը, կուպոլոր ֆիզիկականովը արդուն մնալու հասկացողությունը եւ մենք այսօր մերած բادرազմական վիճակի մեջ ուր ահազանգային վիճակ կա որ մեր երդասարտները դա գալ մի քանի օր աշխանի երդասարտ կուրսուցի գնշանի դա ամեն ժամանակ ավելի սկաս պիտի լինի բայց այդ սկաստը լալու համար յետ զորություն մի դամփարենք եւ յետ այդ զորությունը սեր մի դիտենք իրարու միջև որպեսի գարենանք մենք որպես հայեր սպիրկ եւ հայաստան այդ սկաստության այդ մտնոլորտը ապրի Եթե ոչ թշնամիները չոս կոնն են։ Այսինքն յուրաքանչյուրս պետք է գիտակցի, որ առաջին քայլը, որը պետք է արվի, թեկուզ ինքնապաշտպանության մակարդակով, որպեսզի ինքը իրեն պաշտպանի, դա պետք է մեջից հանի այդ չարությունը։ Այո։ Այդ ճիշտ է։ Շատ դեսեք դինգանը, ես ասում եմ ով մարդը նորը մի դեսեմ։ Դեսեք մարդկային յակի մեջ փորձություններ կան։ Այո։ Եվ փորձություններ դինա։ Հիմա մեր ազգն է անցնում այդ փորձությունները եւ այդ փորձությունները եւ այդ փորձությունները գնան քեզի գամ աստ ուղությամբ տանի գամ աստ ուղությամբ տանի։ Փորձություն է։ Եվ աստվածաբանական ուրեն մենք ադիկ ենք սատանային փորձություններն են, որ կփորձի գողոզի քեզի։ Եւ հիմա մենք աստեսակ փորձության ժամանակաշրջանի մեջ ենք։ Եվ այդ փորձությունը հաղթահարելու ծեւի եւ միջոցը պիտի գտնենք։ Եթե աս ուղությամբ երթանք, ադիկա վադե։ Բայց պիտի գտնանք թե ինչպես պիտի հաղթահարենք։ ինչպես յետից կնասադանա խոսակցություն դա չէ որ այս թե այսպես մի դերտան որպես զիրար շնենք զիրար կաչալերի եւ սկաս մնանք այնպես որ աս փորձության շրջանը շատ քրիտիկական շրջան է մեզի համար շատ շատ քրիտիկական շրջան է դե մենք դեսենք թե ինչպես մի դաղտարի եւ զիրար մի օգտենք դինգայինը ուրիշ չար չի կա
Զիրավիճոք ենք։ Ընդհանրապես ասվում է, որ փորձության մեջ փորձությունը մարդու համար այն բանի համար է, որպեսի ոչ թե տեսնի թե նա հաղթում է, դուրս է գալիս այդ փորձությունը, թե ոչ, թե ինչպես է նա իրեն դրսևորում այդ փորձության մեջով անցնելու ընթացքում։ Ճիշտ է։ Շատ ճիշտ է։ Դե ինքան է, ես այս վերջերս սկսած եմ շատ ավելի ու մտածել մեր նախահայրերը։ Հա։ 1915 ցեղասպանության ընդգրկված ժողովուրդ ենք, չէ՞։ Դերզորի ժառանգորդներն ենք, ես երրորդ սերունդն եմ ցեղասպանության ժողովրդ։ Իմ հայրս մանուկ այնտեղ իր ընտանիքը ցկեց, եկավ եւ Հալեբ հաստատեցավ, որ մեջ Բերութ հարիս եկավ եւ ես ծնա, երրորդ սերունդն եմ։ Բայց իմ մեծ ծնողքս 25 անդամ իմ քերթասանից ես նահատակված եմ եւ որոնց յուրաքանչյուրին նկար ունեմ դին գայան։ Եվ իմ ընտանեկան ալբոմիս մեջ յուրաքանչյուր նկար ունի մեր ադիկա ինձի համար չերմացնող բանն է, իմ հոգիս չերմացնող նկարներն են։ Այդ ժողովուրդը ինչպես ապրեցավ, ինչպես ապրեցավ դիգին գայանը, այդ ցեղասպանությունն վերջ, իմ քերթաստանս յուրաքանչյուր հայ ընտանիք ինչպես ապրեցան, ապրեցան այդ փորձարարությունն դուրս եկան ավելի զորավոր, չէ՞։ Միանշանակ մենք էլ ենք դուրս գալու եւ ադոր համար եւ զորավոր ենք, բայց ինչպես էին դիգին գայանը։ Մենք ադույնը պիտենք, ինչը, ինչը պետք է անենք, վերաբրելը, վերաբրելը այդ մեր մեծ ծնողքը, եւ որ այդ դերձորի անապատներու մեջ, եթե իրենց ֆիզիկականը բայցին, բայց նայ բայցին իրենց ինքնավարտքը, իրենք մեկը մյուսին խորտակելով դուրս չեկան, այլ մեկը մյուսին դուրս բերելով դուրս եկան։ Շատ ճիշտ ես։ Երևի թե այսօր այդ պահը մենք պետք է պատկերավոր տեսնենք, որ մեկը մյուսին խորտակելով չպետք է ճիշտ ճանապարհը մատնանշենք ամենայն դեպս, այլ իրար դուրս բերելով։ Դերձորեն եւ այդ քաղաքականության մեջ սկայական բապություններ կան դին գայան, որ ցույց կտան թե ինչպես հայ հայուն օգնեց։ Ահագին բապություններ կան, ահագին բապություններ կան, նույնիսկ այդ անապատի մեջ ինչպես իրար օգնեց։ Պարոն Ջեբեջան, մեր գենը չի փոխվել, մենք հայ ենք մնացել։ Եվ ադալ հաստատ 100-100 եւ հբարտ հայ դին գայանը։ Եվ բարթա, եւ ես միշտ իմ հոտվածներս մեջ ասած եմ, եւ քաչալերած եմ մեր հատկապես նոր սերունդը, որ մենք պետք է հբար դրանք։ Դե ինքան է, մենք Քրիստոսի առաջ 7-րդ տարու շագույտ քաղաքագրությունն այսօր ժողովուրդ ենք։ Մենք այսօր 10-րդ կամ 20-րդ տարու սկիզբ ստեղծված ժողովուրդ չենք։ Մենք նայենք Ուրարդու միջև Հայաստան, Ազիա եւ այլն ժողովուրդ ենք, չէ՞, 7-րդ տարը։ Եվ աս երկար դարիներով մենք քաղաքագրությունն այսօր ժողովուրդ ենք, որ ոչ թե մենք շագույտ եւ քաղաքագրությունը ստեղծած, այլ միջազգային քաղաքագրթության մենք մեծապես նպաստած ենք, մեծապես նպաստած ենք։ Այնպես որ չի կարելի, որ հբար չլինան, եւ չի կարելի, որ այս տեսակ փորձության եւ փորձարության մեջ են, որ գանցնենք, մենք սկսենք աս բոլորը հարսանշանի տակ առնել։ Չի կարնալ։ Դա է պատճառը, որ մենք պետք է այդ հիասթափությունները մի կողմ դնենք, պատկերացնենք, թե որն է հիմնական ճանապարհը, որն է այն կետը, ուր մենք պետք է տանենք մեր հասարակությանը եւ մեր երկիրը, և չշեղվենք այդ ուղեգծից։ Անկամ եթե մենք լսում ենք, ինչ որ լսում ենք, անկամ ինչը որ մեզ անհանգստացնում եւ վրթովեցնում է, դրանք զուգահեռ գործընթացներ են։ Մենք ուղենիշը, այդ մեկ ուղենիշը պետք է հստակ պատկերացնենք, լինի դա Հայաստանա բնակը, լինի դա Արցախա բնակը, լինի դա Սփյուռքա բնակը։ Եվ եթե մենք հասկանանք ըստ երևույթին, որ այդ ուղեն, այդ զսպանակը մեկն է, այդ սյունը մեկն է, երևի թե մենք էլ չենք շեղվի հիասթափությունների, հուսահատությունների, զգացմունքայինության, իրար վիրավորելու, իրար առջև կայանալու եւ այլ, դրանք սաղ կողքի գործընթացներ են։ Դե ինքան այն երանգյուն ենք Հայաստան, Արցախ եւ Սփյուռք։ Այո, երանգյուն ենք։ Բոլորը ցարգաձեմ թվապանցու սերդած ենք, չէ՞, երանգյուն ենք։ Աս երանգյունը կոկովի գուկա եւ որ at երեք կետերը իրար ու գմիացնես եւ կոկովի գուկա, չէ՞, երանգյուն դառնա։ Մենք աս երանգյունը մի վերաշինենք։ Այո, աս անկերենք ասենք triangle կամ at երանգյունը, աս երանգյունն է, որ մի շինենք։ Հիմա բրտած է աս երանգյունին գաբերը, քիձերը բրտած է, հիմա դիկա մի շինենք։ Դա շատ կարևոր է, ընդհանրապես ցանկացած ասում են, ես նորություն չեմ ասի, ներեցեք, որ ստանդարտ ֆրազ եմ ասում, ցանկացած հիվանդությունը բուժելուց առաջ պետք է ախտաճանաչում պետք է լինի։ Այո, ախտաճանաչում պետք է լինի։ Մենք պետք է իմանանք ինչի հետ գործունենք։ Հիմա դուք անվանեցիք դա, դուք խնդիրը դրեցիք, ասացիք, որ կապերը, այդ երանգյունի կապերը կարծես թե խարխլվել են։ Մենք խնդիրը դրեցինք, այժմ փորձելու ենք բոլորս, ամեն մեկը իր տեղում, ամեն մեկը իր աշխատավայրում, ամեն մեկը իր ջանքով փորձելու է ամրացնել։ Ձեր կարծիքով
ինչը կարող է թույլ չտալ, որ դե մենք չպետք է թույլ տանք, հա, խարխլել կարող է, բայց մենք պետք է դե գնանք դեպի կառուցումը, ճիշտ է? Շատ ճիշտ։ Որքան էլ ջուրը կամ շատ ճիշտ։ Պետք է գառուցենք, այդ պետք է գառուցենք։ Օկեյ։ Հատիկների բաժանվի ինքը վերջում պետք է միանա, ճիշտ է։ Որովհետև ինչպես ասի ես 91-ի վերսենք մայրարենիք հետ գաբի մեջ եմ սպիրկայրենիք եւ այլն եւ դե սա երկար ճամփամբուր գդրեցին։ Հիմա այդ այսպես ծվում եմ դեդե վեգան։ Հիմա ես եկ որ լավ 30 տարիներ բարաբի քնած, չէ, բարաբի չքնած։ Դե մը խարխրեցա։ Եդե վեգան։ Այսպես ասած եդե վեգան։ Հիմա եթե դի շնեք դին գան։ Եթե ճանապարհ է։ Դա ճանապարհ է։ Դա ճանապարհ է։ Եթե շնեք, եթե դի տանք թե ինչ է ծվել։ Եվ եւ քիչմը այլևս շճայած պիտի գնանք եւ լայն օկի պիտի դնանք եւ պիտի դեստենք որ զիրար պիտի ընդունենք։ Ուրիշ բան չի կա։ Որտեւ ես միշտ կսեմ դիգին գայնը, քրիստոնեական աստվածապանությունը։ Այո։ Քրիստոնեական աստվածապանությունը ուրիշը ճանչնալու, հարգելու եւ ընդունելու մեջն է։ Քրիստոս աշխարհ եկավ ինքն իր համար չեկավ։ Քրիստոս աշխարհ եկավ ուրիշին համար։ Ուրիշը ես եմ, ուրիշը դու ես, ուրիշը յուրաքանչյուր հայն է, յուրաքանչյուր անձն է այս աշխարհի վրա գաբրի։ Քրիստոս ադոր համար աշխարհ եկավ։ Ադոր համար աշխարհ եկավ։ Եվ ադոր համար քրիստոնեական աստվածապանությունը մեզի գսորվեցնել ուրիշը դեսնել, որ քեզ մեծ դարբեր է, որ քեզի մեծ չի մտածեր, բայց անալ մարդ է, բայց անալ միտք ունի, անալ մտածող ունի, մտածողություն ունի, անալ մշակույթ ունի, եւ մենք որպես քրիստոնե ժողովուրդ ասիգայ որ միտնի, մենք մեզի անթեփ։ Գիտեք ինչ, վտանգը սարսափելի մեծ է, եւ այդ վտանգի ժամանակ խուճապ է լինում տվյալ դեպքում մարդիկ, տվյալ դեպքում հիմա մեր ազգն է։ Ես չեմ կարծում, որ մեր ազգը խուճապի մեջ է այդ աստիճան, որ ամեն ինչ կարող է ջարդել, փշրել եւ միայն թե ինքը դուրս բրցնի, ոչ։ Այդ վիճակը չէ։ Ազգը դեռ բավականին ես զգում եմ այդ ուժը, այդ զսպանակը ներսի կա։ Հիմա պետք է ես խոսում եմ հայաստանաբնակների մասին, քանի որ այստեղ եմ բնակվում։ Ես վերջերս Արցախում էի, գիտեմ այնտեղ ինչ տրամադրություններ են։ Մենք պետք է իրենց էլ օգնենք եւ քաջալերենք, բայց մենք պետք է գնահատենք իրավիճակը, ճիշտ, եւ ոչ թե նորից եմ կրկնում, ոչ թե ասենք, այ այդպես է, դուք կտանուլ տվեցիք, դուք սխալ ուղությամբ եք գնում, ոչ։ Ինչպես նորից այդ կամուրջը ամրացնենք։ Հա, պայթուցիկ ենք, պայթել է կամուրջը, համարենք։ Պայթած կամուրջը չեն թափում, ճիշտ է։ Նորից կառուցում ենք։ Անգարելի որտապես, որ դիտակավին հիմքերը կան, չէ՞ դիգին գայնը։ Միանշանակ եւ անհրաժեշտություն կա այս ափից այն ափը տեղափոխվելու վերջապես Հայաստանից Սփյուռք եւ Սփյուռքը Հայաստան, դա անհնարին է այդ կապը կտրելը։ Անկամ եթե մենք համարենք, որ դա արտաքին ուժերի ու ուժերով, ջանքերով չի խարխլվել, մենք էլ ենք մեղավոր, մենք էլ ենք խարխլում, միևնույն է, կառուցելը րոպե առաջ, վարկյան առաջ մենք պետք է կառուցենք։ Իհարկե ես չեմ կարծում, որ այդ հարցը ես կասեմ ձեզ, դուք էլ դա պատասխան այսպես գրպանում ունեք, բայց մտորել եք, մտածում եք այդ մասին։ Ինչպես փորձենք այդ կամուրջը նորից ամրացնել։ Ես երկու ամիս առաջ պատերազմեն յետքը ուր այսպես ասած շատ տեսակ մը հոգեբանական պարտվիճակներ կար եւ մարդիկ դեմը հրաբարական աշխարհի մեջ շատ քննատատություններ կար ասկարի։ Ես հոտված մը գրեցի։ Բարի։ Ես հոտված մը գրեցի, ամեն ինչ կորցուցուցինք։ Աստեսա հոտված մը գրեցի։ Հարցնելով։ Հարցնելով, ամեն ինչ կորցուցուցինք։ Որտեւ Արցախը ցերկենես գնաս ու չգիտեմ ինչ եղավ եւ այլն եւ այլն, մարդիկ ցախեն աճեն ամեն դեպքում։ Ես գրեցի, օքեյ։ Ասի որ մենք ներգայիս Արցախ, որպես Արցախ, ինչքանը տակավին մեզի հետ է։ Ասի ես կուզեմ թիվտվանշան գտնել։ Ասեք ինձ, թիվտվանշան տվեք ինձ, որպես գիտամ, որքան է լղի մի տարածքը, որքան է հիմա ներկայն դարը։ Ինձ ասացի, որ մոտավորապես 3000 քառակուսի կիլոմետր հողա դարած տակավին Արցախի հարաբերության դերը։ Դիգին գայնե, ճիշտ է որ շատ թխուր ենք, որ հող գործուցինք։ Բադուր մասի ոչ մեկ կասկած, շատ թխուր ենք, որ երդասարդ անուշիկ տղակ գործուցինք։ Բադուր մասինա բայց տակավին 3000 քառակուսի կիլոմետր ունինք, չէ՞։ 3000 քառակուսի կիլոմետր բավական հողադարածքի բահելու համար։ Դուք այսօր գիտեք, վստահաբար գիտեք, որ մենք աշխարհի քարտեզի վրա բեդություններ ունինք, որ ներկայի Արցախի հողադարածքին 1/10-ն չէ։ Բահրենի թակավորությունը Բարսի ծոցի մեջ։ Ահա։ 700 քառակուսի կիլոմետր է։ Այո։ Եվ ունի 1.5 միլիոն բնակչություն, եւ այսօր դարաշրջանի հիմնական երկիրներեն մեկն է։ Ֆինանսադն դեսական իմաստով Մալտա, որ միջերկրականի մեջ փոքր գազիմն է, չէ՞։ Գիտեք քանի է քարադարացությունը։ 350 քառակուսի կիլոմետր է, 550,000 բնակչություն ունի։ Ու դակավին Լյուքսեմբուրգ 2500 քառակուսի կիլոմետր է, 550,000 բնակչություն ունի։
Եվ դա գավին գրնամ շարել դիգինգային է ասի։ Բայց մենք այսօր ունիք Արցախը 3000 քառակուսի կիլոմետր։ Ինչ չեք գնարնել երեք։ Նորեն գսեն դիգինգային է։ Շատ դխուր ենք, որ հողորսուցի։ Ադոր մասին ոչ պետք կասկած։ Բայց 3000 քառակուսի կիլոմետր բավական բան է, որպեսզի 150,000 ժողովուրդը վերա փնագեցնենք։ Այո։ Այդտեղը եւ նայեք, որ ինչպես մենք բահենք ասիկա եւ վերջին դիվանագիտական ու միջազգային քաղաքականության մեջ դեսնենք, որ անիշ որ գործուցին գետ գտնենք։ Բայց նայենք աս 3000 քառակուսի գպավե ոչ մի երեմի անենք, որ հողադարած գործուցի։ Մի անշանակ։ Բայց այդ 3000-ը պաշտպանենք, այդ 3000-ը մեր աչքին փիփին մեզ բահենք։ Դեսնենք ինչպես։ Այսօր բահենք, իսկ վաղը կարող է կարողանանք եւ այո, այսինքն շտկել իրավիճակը։ Այսինքն ես հոդվածից մեջ ճիշտ ադիկայ հիշեցի, որ լավ բոլոր աշխարհը փուլ չի գա։ Այո, այո, շատ ցավալի է, նորեն էսի շատ ցավալի, բայց 3000 քառակուսի կիլոմետր բավական ուղադարած է դիգին գայանը։ Եվ որ անտին ուրիշ փոքր երկիներ ունի, որ 1/10-ն է ներգա Արցախին, այսօր միջազգային քարտեզի վրա ինձ թիրք եւ դեղ ունին։ Մալտա եվրոպական միության անդամ երկիր է։ Լյուքսեմբուրգ եվրոպական միության անդամ երկիր է։ Եվ ասոք Արցախի շատ ավելի փոքր են ուղղայի տարածքով։ Գիտեք ինչ, ես ներեք այս օրինակի համար, բայց երբ որ մարդը գնում է այսպեսի առածկա, գնում է Աստծուն, ասում է Աստված ջան, ինձ օգնի, ինձ չես օգնում, ես չես անում, ես չես անում, Աստված պատասխանում է, ախր դու էլ ինչ որ մի բան պետք է անես, չէ՞, որպեսզի ես կարողանամ քո արածի վրա։ Գիտես դեկին գայն ես ինչ կսեմ, Աստված այստեղ պամը տրած է, որ գոչվի խելք։ Այո։ Ես ասում ասին հոդված մկրեցի։ Հայու բրգությունը իր խելքին մեջ ունի։ Ասում ասինա նոր երկու ամիս առաջ հոդված մկրեցի։ Հայու բրգությունը իր խելքի մեջ։ Աստված մեզի աստեղ պամը տրած է։ Եվ ադիկա գոչի խելք։ Եվ Աստված գուզե, որ մենք ասիկա կործածենք։ Այո, գուցե այս վիճակների մեջ է գցում մեզ, դե Աստված չէ փորձության մեջ գցում, ամենայն դեպս դուք ասում եք Սատանան է գցում փորձության մեջ, գուցե այս փորձության մեջ են գցել, որպեսի աշխատի եւ մենք շատ հետաքրքիր լուծում գտնենք։ Դիգինգայն է, քանի որ չարը աշխարհին չի վերցած, չի վերացած։ Չարը գա գադագավին։ Մեր ցանկ նորեն միշտ եղելու է, միշտ եղել է։ Նորեն ասոզապարական ցե ոգը խոսիմ գործեզի հետ։ Չարը աշխարհին չի վերացած։ Մեղքը չարը դագավին գա։ Մեր ապոչ ցանկը, երկրային ցանկը չարին եւ փարի պայքարն է։ Թուն ես դիգինգայն ամեն օր աս պայքարի մեջն ենք։ Եվ շատ բարձ բաներով գրնա սկսել, չէ՞։ Շատ քրասենյակի մեջ աշխատես։ Գուկա փորձությունը դնորենը թոս չէ։ $100 քրելու դեղ, $1000 քրե 900 քր բանը դիր։ Այսսակ փորձությունները կանցնես։ Ասի գա ինչ է։ Ասի չարին բայկարն է քեզ դե։ Չարը միշտ կա դիգինգայն է աշխարհի վրա։ Մենք եւ այդ օրը բարաս բայկարի մեջ մենք պիտի տեսնենք, որ բարին ինչպես պիտի ապոր բռնենք։ Ասե մեր բայկարը ապոր։ Բարին ինչպես ամոր պիտի բռնես։ Եթե ոչ չարը միշտ կա, չենք չսենք, որ Աստված ինչու հանդուրժեց։ Չէ, ադանակ բան չի գա։ Աստվածը բանական օրեն չի գանակ բան, որովհետև չարը գա։ Քրիստոս ինքը խաչվել են վերջի, որ երեգորդ թաղվեցավ, չէ՞, ինչի հավ թաղվեցավ, դժոխքի չավ։ Եվ դժոխոն չարի թեմ գրվեցավ, եւ չարին հաղթեց, եւ երրորդ օրը հարություն առավ, եւ մեզի եւ բոլորիս նոր ցանկ տվավ։ Ասիկա է, մեր ցանկը Քրիստոսի ատրազի շարնակությունն է ոս աշխարհի վրա։ Եվ մենք այդ բայկարն է չարին դեմ գրիվն է, որ մենք պիտնենք, եւ չարին մի հաղթելով է, որ մենք մեր կյանքը մի շարնակենք։ Եվ հիմա որպես հայ ժողովուրդ ճիշտ այս հանքրվանի մեջ ենք։ Այս փորձության եւ փորձարության մեջ ենք։ Ընկնելուց չի պետք է մնանք ընկած։ Եվ ադորամը չարին դեմ բայկարն է հիմա։ Միանշանակ պետք է բարձրանանք, պետք է ոտքի բարձրանանք, եւ ես կարծում եմ իրար օգնելով մենք կբարձրանանք։ Անպայման դիգին։ Ես կարծում եմ, թույլ տվեք այսպեսի մի բան, համաձայն չեմ, որ Հայաստանի եւ Սփյուռքի միջեւ ինչ որ սփյուռքահայերի եւ հայաստանցաբնակների միջեւ ինչ որ բան կոտրվել, ոչնչացել է, ոչ։ Մենք շարունակում ենք ամենայն դեպս մեր հաղորդումները շարունակում են նայել նրանք մարմնով, ինչպես ասում են, մարմնով այնտեղ ենք, տարբեր երկրներում հոգով սրտով այստեղ ենք։ Դա չես կարող հանել։ Անգարելի է։ Արյան կանչը, արյան ձայնը չես կարող հանել։ Ճիշտ է։ Այսինքն դա այն կարևորն է, այն ուժեղն է, որը մեզանից ուժեղ է։ Մեր մտքերից, մեր հոգեհույզերից, հոգեվիճակներից ուժեղ է դա։ Դա է այն հիմքը, որի վրա մենք պետք է հենվենք։ Սերը, ինչպես դուք ասում եք, սիրենք իրար, որքան ենք մենք հիանում, հպարտանում, երբ որ լսում ենք որևից է հայ, որևից է երկրում, ինչ որ բարձր կոչման է, կոչում է ստացել կամ ինչ որ հայտնագործություն է արել, մենք հպարտանում ենք մեր մեզանով, հայերով։ Այսօր մենք վատ վիճակում ենք։ Հայաստանը դժվար վիճակում է։
հարված է ստացել մեծ, բայց չի ոչնչացվել։ Չէ։ Եվ ասում են, այն ինչը քեզ չի սպանել, այն ինչը քեզ չի սպանել, նա քեզ ավելի ուժեղ է դարձրել։ Փորձենք լինել ավելի ուժեղ։ Դուք բերել եք հետաքրքիր մի գիրք, ես կխնդրեմ ցույց տալ այս գիրքը, Մանուկների բացատրական աստվածաշունչ։ Ընդհանրապես երեխաների հետ աշխատանքը, երեխաների դաստիարակությունը, կրթությունը, հայեցի դաստիարակությունը, բարձր մարդկային որակների մեջ դաստիարակությունը, դա մեզ, չեմ ասում միայն մեզ հայերիս է բնորոշ, բայց հայերս հաստատ հայերիս բնորոշ է։ Տարբեր երկրներ եւս իրենց երեխաներին ուշադրություն են դարձնում եւ սիրում, բայց մեզ համար դա առաջին տեղում է երեխաների հանդեպ ուշադրությունը։ Եվ այս հրաշալի գիրքը, որը դուք հրատարակել եք, թարգմանել եք, որքան գիտեմ, այստեղ մի քիչ պատմեք այս գրքի մասին, որովհետեւ այս գիրքը ուղղված է այն երեխաներին, հանուն որոնց մենք ապրում ենք։ Այո։ Ու մենք պետք է փոխանցենք մեր երկիրը, մեր լեզուն ենք փոխանցում, մեր պատմությունն ենք փոխանցում, մեր մշակույթն ենք փոխանցում։ Այս երեխաները, այս երեխաների համար մենք ամեն ինչ պատրաստ ենք անել։ Եվ դուք բերել եք այսպիսի մի գիրք։ Միանշանակ, միանշանակ։ Ուրեմն, եթե գուզեք մի քանի խոսք այս գիրքի մասին եթե խոսենք, ուրեմն այս գիրքը, ինչպես որ գտեսնեք դինգայն է, Մանուկներու բացատրական աստվածաշունչ։ Այո։ Ընդհանրապես ես կխուսափիմ այսպես ասած թասական ցևով աստվածաշունչը հրադարակել։ Այսինքն թասականը որ գսենք, ինչպես գիտեք, աստվածաշունչը 5 դագարային նոր դագարան ձնդոցենք սկսեց միջով այդ ժամանակ ու եւ գիշարես եւ քիրքը գրադրագես։ Կփորձեմ խուսափիլ, միշտ կփորձեմ նաեւ կփորձեմ խուսափիլ այդ ցևի հրադարակությունները, այլ միշտ գնայիմ թե ինչպես գրթա դաստիարակչական հիմքը մտնել։ Այս պարակային, այս քիքի պարակային նկատի արինք մենք Մանուկը եւ իր մտահոգություններ եւ հարցումներ։ Մանուկներ հարցումներ ունին, մտահոգություններ ունին, վախեր ունին։ Եվ ադիկա իրենց փոքր տարիքին սկսեցին հարցնել իրենց ծնողած, շատավանաբար իրենց ուսուցիչներուն եւ այլն։ Ուրեմն մասնակիցները կազմված խմբակը, որոնք հոգեբաններ են, բայց միևնույն ժամանակ աստվածապան այն իմաստով, որ մանուկներու մեջ աշխատած են, այս բոլոր հարցումները հավաքած են։ Եվ այդ հարցումները հավաքած են եւ խմբակրած են, եւ այդ հարցումներուն բոլոր պատասխանները տված են աստվածաշունչի պատմություններու մեջ։ Այնպես որ ցեվո Մանուկը իր այդ հարցումներուն պատասխանները կգտե, բայց միևնույն ժամանակ աստվածաշունչը կսորվի եւ այդ աստվածաշունչի պատկամը կգարնե ի պատասխան այն բոլոր հարցումներուն եւ մտահոգություն, որ ինքը ունի։ Եվ ասիկա, ուրեմն այս քիրքը ադորամար որ փաստադրական ասած ենք, երեք մասերի բաղկացած է։ Առաջինը՝ Թուն, այսինքն Մանուկը, երկրորդը՝ Թուն եւ ուրիշը, այսինքն ոչ Մանուկը մինակը Չաբրիջ, հայր, մայր, քույր, եղբայր, հարազատներ եւ բարեկամներ։ Եվ երրորդ՝ Թուն եւ աշխարը, Թուն եւ հայրենիքը եւ աշխարի մեջ անցուցարձերը, ադիգա գրնալալ որ երկրաշարժն է, բադերազմն է, ինչպես որ մենք կաբրինք, այսինքն։ Եվ յուրաքանչյուր բաժնի մեջ իր ենթաբաժանումները կան։ Եվ օրինակ եմ արա Թուն հարցուններ գտրվի, որ դեմադոգը գարցնի, աշխարի ինչպես ստեղծվեցավ։ Լավ, ես ինչպես եկա։ Լավ, եւ որ Մանուկը գիվանտանա, ինչու գիվանտանամ, ինչ է ավինձի։ Կամ եւ որ վախի մտնոլորդի մեջ է, ինչու ես կվախնամ։ Թուն եւ ուրիշ օրինակ եմ արա Եվ որ քրոջի հետ կամ մորը հետ կքջդվի, չի խոսիր, դներվի, լավ ասպես դեղված պիտի մնանք։ Եթե ոչ, պետք է ցեմը գտնենք, որպես բան են։ Կամ իրենց դպրոցի մեջ որը շատ կբադայի ասիկա, եւ որ իրենց ընկերները գանդեսեն, եւ ադիկա շատ քեշ հոգեբանական աստակ է, լավ ի՞նչ պետք է ենենք, եւ ադիկա աստվածաշունչի պատմության մեջ են։ Կամ օրինակ համար Մանուկ եւ աշխարը, օրինակ համար ինչու երկրաշարժ գրա, ինչու աղետներ կան։ Ինչն է ասիկա, դամի չբարձրացա։ Ամենը աստվածաշունչում դու գտնում ես այն դինգայանը, ամենը աստվածաշունչի պատմություններուն մեջ են, այս բոլորին պատասխանները դրված են։ Եվ նաև ուրիշ հետաքրքրական բան կա, բզդիկ դուպիկներ կան, որ նշмарեցիք վստահաբար, որ յուրաքանչյուր պատմության են վեճ բզդիկ դուպիկներ կան, որ ցևոմը կքաչելերը Մանուկը, թե այդ պատմությունը գարտալեն վեճ լավ ինչ պետք է ենը, կան ցերային աշխատանքներ, կան որոշ հարցումներ, որ այդ իր գաթացածը կքաչելերը, որ իր այդ գաթացածը դեսնի, թե ինչպես շատ ավելի լավ դի ընկալե։ Դոկտոր ջան, մի էսպիսի հարց տամ ձեզ։ Դուք Մանուկներու համար եք դա արել։ Իսկ այսօրվա մեր այս մեզ հուզող հարցերի փորձեք հավաքագրել այդ հարցերը, որոնք այսօր մենք խոսեցինք այդ մասին, չէ՞։ Մեր ազգի հետ կապված, մեր ազգային այսօրվա իրավիճակի հետ կապված, ես վստահ եմ, որ պատասխանները կան աստվածաշնչի մեջ։ Դիգին գայնե, շատ հետաքրական հարցումներ։
Ասկի կը որ ընդարվես մանուկտերուգը բաժնենք եւ բաժնեցինք անցյալ շաբաթ կոնե Լիբանանի մեջ շատ մտբրոցներ բաժնեցինք Ղրգազեմ նաեւ Սուրիա եւ ուրիշ երկրներ եւ նաեւ Հայաստանը պերազեմի միջալոց 600 օրինակ հետաքրքրական է որ ուսուցիչները գարնեն եւ գիտեն ասիկա մեզի համար ալե մեզերու համար ալե շատ ճիշտ է դինգը որ հարցումները մի մանուկտերո համար չի հարցումները մեզի է արդյոք մենք մեր ընտանեկան ցանկին եւ հարաբերությունների մեջ նեղություններ չունենք միանշանակ իհարկե դժպախտաբար եւ այդ նեղությունները կշարունակվին, դարիներով վրա կկլորենք, իրար հետ չենք խոսի, իրար մեկ կնեղվինք եւ այլ, ասես շատ շատ ավելիշտ է։ Այն ինչ որ անհրաժեշտ է դինգային այսօր քաղաքացիական տաստիարագության վերականգնումը։ Մեր ասկային հավաքական կյանքին մեջ։ Եվ որ քաղաքացիական տաստիարագություն գսեմ, ադոր մեջը քրիստոնեական տաստիարագությունը իր հիմնական թեր ունի խալիք։ Համայնքային տաստիարագություն չեմ ասել դինգայինը, քրիստոնեական տաստիարագություն։ Մենք կգնանք արաքելական եկեղեցի անդամ կգնանք լալ, կգնանք կաթոլիկ եկեղեցի անդամ կգնանք, կգնանք ավետարանչական եկեղեցի անդամ լալ, ադիգա ուրիշ բան է։ Մենք քրիստոնեական ենք բոլորս։ Եվ ես կխոսիմ քաղաքացիական տաստիարագության մեջ քրիստոնեական տաստիարագության, որուն հիմքը ասպազաշունչին է։ Մենք բոլորս ալ երեք համայնքներս ալ հայկական իմաստով ասպազաշունչը մեր հիմքն է քրիստոնեական ասպազապատյան։ Ասպազաշունչը պիտի մտնե մեր ասկային տաստիարագության բաժնի մեջ եւ այն ժամանակ պիտի դեսնենք, եւ որ քաղաքացիական տաստիարագության սահք ու դանկ է, որում մեջ քրիստոնեական տաստիարագությունը եւ ասպազաշունչ տաստիարագությունը իր հիմնական դերը ունի, պիտի դեսնենք, որ մենք այս շատ մը հարցերը պիտի գնանք կամած կամած մեկիկ պիտի սկսենք լուծելու։ Պիտի գնանք զիրար հասկնալ դի գայանը։ Պիտի գնանք զիրար ընդունի։ Պիտի գնանք քիչ ավելի լայնախոհ լալ եւ ասել, որ եպ լավ գայանեն ինձի պես չի մտածեր։ Բայց գայանեն ալ անհատ է, գայանեն ալ հայ է։ Ես գայանին հետ ալ պետք է հարաբերի, պետք է խոսի, պետք է փորձեմ հասկնալ եւ հասկացվել։ Եվ դեսագետները հարկել։ Է ասիկա որտեղ են գուքա։ Քաղաքացիական տաստիարագություն են գուքա։ Ետ պիտի վերականգնենք դին գայանը։ Ետ պիտի վերականգնենք։ Հայաստանը մերն է, հբարդ ենք հայրենիքով, չենք հուսահատած, բայց նաև քորջ ունի գնելիք։ Մեր սերունդը պատասխանատվություն ունի։ Շատ ճիշտ։ Մենք ենք այսօր, դուք ձեր տարիքում, ես իմ տարիքում։ Քորջ ունի գնելիք, դինգ այն։ Մեկ այլ տարիքում, բայց հիմա ենք ապրում, այստեղ եւ հիմա։ Եվ մենք պատասխանատվություն ունենք, դինգ այն, դինգ շարունակենք ապրել։ Բիլիշոնը դեսեք դինգանը այս երեխաների համար, որոնք կարդալու են այս գիրքը եւ ծնվելու են եւ ծնվել են, մենք պարտավոր ենք, մենք ունենք պատասխանատվություն։ Եկեք ամփոփենք։ Այո։ Եվ այսպես, ի՞նչ մարտահրավերներ կան Հայաստանի փյուրք միասնության հարցում եւ ի՞նչ պետք է անել այդ միասնությունը ավելի ուժեղ դարձնելու համար։ Այդ մասին մենք խոսեցինք, եկեք փորձենք ամփոփել դա։ Ինչպես որ խոսեցանք դինգանը, դժվար օրերում մեջ ենք, սկայական մարտահրավերներ ունենք, երևի լինել կամ չլինել եւ այլն եւ այլն, ասպոլոր պայքարները կան սահմանամերձ գյուղերում մեջ, դժվար օրեր կանցնեն, այս ավտոմի քան օրերուն տասին, եւ հարկանք բոլոր մեր նահատակ տողոց, որ Կարասչոսով պատերազմին եւ պայսնա եւ այսօր ասպի քան օրերուն տասին, բայց այս բոլորը մեզ պիտի մղեն դինգայինը, որ մենք գիտակցինք մեր դունը ինչպես պիտի բահենք։ Դունը ասելով մեր հայրենիքն է։ Եվ այդ դունը բահելու համար չեմ ուզեր թուք եմ մենք խոսիք, ադիկա ճիշտ չէ, մենք բոլորս պիտի աշխատինք։ Աշխարհակրական օրեն դուք Հայաստանի մեջ եք, մենք սպիրկի մեջ ենք, աշխարհակրական օրը բաժանում է, ճիշտ է որ դուք արևել հայրենիք խոսիք, մենք արևմտյան հայրենիք խոսինք, ճիշտ է որ սպիրկի մեջ ծնած հայը դարբեր երկիրներում մեջ կգնա դարբեր գենցաներ ունենալ, բոլորս ալ հայ են։ Եվ պիտի փորձենք թե ինչպես յետ պիտի վերագանքնենք, վերա աշխուժացնենք մեր գավը, եւ ադիկա պիտի լա յետ կոկովի քալով։ Եվ մենք անենք դա։ Եվ ադիկա պիտի դնենք։ Մենք պետք է անենք դա։ Ես աշխարհ դարձած եմ դինգայինը, եթե գարդոնեք առանց համեստության սահմաններ, որովհետև աշխատանքը շատ ճամփորդություն ունի, դերևս չեմ գիտեր 80-ը ավելի երկիր եղած եմ աշխարհի վրա եւ դարբեր քաղաքներ տեսած եմ։ Հայաստան հիմա միտեսես հրայր նախապաշարված ես, դարբեր է դինգայինը, եւ որ ես ոս ոդկս գտնեմ դարբեր եմ։ Դարբեր չէր այսքան շատ չէին ուզի փոխել իրենց ոս ինձ համար դարբեր է գսկած, որ ոդկս ամուր դեղ տրած եմ, այսինքն իմ ողս է, իմս է, իմ ինքնությունս է, իմ մշակույթս է, իմ հպարտությունս է, իմ ամեն ինչ էությունս տվողն է, այնպես որ կարելի չէ, որ սակարգենք ասիկա դինգայինը, կարելի չէ, որ սակարգենք, պիտի խնդրեի, որ լրջությամբ մոտենանք ասարցերուն, լրջությամբ պիտի մոտենանք,
չի կարելի։ Չի կարելի։ Մենք շատ արագ պետք է դուրս գանք այս վիճակից, ինչու համար նաև բացի նրանց, որ մենք դեռ պատերազմի մեջ ենք եւ իրար օգնելու եւ իրար ձեռք բռնելու կարիքը շատ մեծ է։ Մենք եթե ձեր երեխաները, ձեր թոռները տեսնեն ձեր հուսահատությունը, նրանք այլևս չեն շրջվի եւ չեն նայ Հայաստանի ուղությամբ։ Այսինքն այսօրվա անգամ ձեր տրամադրությունը շատ ավելի կարևոր է, քան մեր այստեղի հայաստանաբնակների։ Մենք գիտենք ինչի համար ենք մենք ապրում ես հողի վրա, պահում ես հողը։ Շատ անգամ ենք ասում ենք մենք ենք երկրապահը, որովհետև մենք մնացել եւ ապրում ենք եւ չենք թողնում, չենք գնում։ Հարցը դա չի, հերոս ենք մենք, թե ոչ, թե դուք չեք հերոս, դա մասին չի, բնավ իմ խոսքը։ Մենք գիտենք մենք ինչ ենք անում։ Դուք էլ իմացեք, որ ձեր հուսահատությունը մեզ համար շատ-շատ ավելի ցավալի է, քան մեր հուսահատությունը, որովհետև ձեզ նայում են ձեր երեխաները։ Այո։ Եվ մենք վաղվա ձեր սերունդի, խոսքս գնում է սփյուռքահայության սերունդի, նա մեր մասն է, մեր ազգի մասնիկն է, մենք կորցնելու իրավունք չունենք։ Չէ, երբեք, երբեք, բայց եւ միևնույն ժամանակ եթե պատմության նայեք, շատ հետաքրքրական է մեր հաջորդի պատմությունը դինգայինը։ Եվ որ երկրորդական վաճառային ուսանող է, ալջեբրայի մեջ, ալջեբրան ճիշտ հայերենով ինչպես կսեն, չեմ գիտեր, բայց հայպերբոլա և պարաբոլա ասպաներ գային, ասես կրվեր գային, գելեգիշն է այս տեսակի։ Մեր հայ ժողովրդի պատմությունը ճիշտ այդպես եղած է, ելել իշտել, ելել իշտել, ամեն անգամ որ ինգած ենք, վար ինգած ենք, գետ ելել ենք։ Պատմության փորձը այսպես է, դեսեք։ Եվ պետք չէ դրանից մեծ խոճապի մատնվել։ Եթե վերի ելած ենք, բարը չենք մնացած դինգայինը։ Այն պահին, երբ մենք մնանք խոճապի մեջ, մենք չենք ուժ ունենա բարձրանալու։ Մենք պետք է հասկանանք, որ եղել է շատ վատ է, ճիշտ եք ասում, ամեն մի զոհի համար մենք ողբում ենք եւ ծանր ենք տանում, բայց մենք հասկանում ենք, որ նրանք վաղվա համար են։ Եթե գալդոնեք ինձ վերջին խոսք մնալ ասեմ դինգայինը, որ հարկանք այն բոլոր նահատակներուն, որոնք ինգան 44 օրվա պատերազմի կամ ատկեց առաջվա մեր տղակը, որոնք յուրականչյուրը անուշիկ տղակ են, համովիկ տղակ են, որոնց նկարները գտեսես, որոնք իրենց երիտասարդ կյանքեր դվին, նախ եւ առաջ ադոնց հարկանք, բայց նաեւ գուզեմ ասել, որ այդ տղակը մերան, որպեսի մենք ապրինք։ Այո։ Եվ հարկանք իրենց այդ նահատակության, սեր իրենց նվիրական կյանքին, բայց միևնույն ժամանակ գիտակցություն մեզի, որ այդ տղակը մերան, որպեսի իրենց ծավակները եւ մենք շարունակենք ապրել, եւ մենք պարտավորություն ունենք այդ ոստիկանությամբ։ Այո, պատասխանատվություն ունենք։ Պատասխանատվություն ունենք այդ յուրաքանչյուր դուղոց, որ մասնակցավ, չեմ գիտեր թիվը քանի է, կարևոր չէ թե թիվը քանի է, այդ մատղաշ հոգիներուն, որոնք իրենց կյանքը նվիրացին, մենք պատասխանատվություն ունենք եւ այս պատասխանատվությունը լուրջի մի դառնենք։ Լուրջի մի դառնենք դինգայինը։ Շատ լուրջի մի դառնենք մեզեն, միչե բզդիկ, ինձ մեզ սկսյալ յուրաքանչյուրս։ Շնորհակալ եմ, պարոն Ջեփեջյան։ Շնորհակալ եմ, դինգայինը։ Շնորհակալություն բոլոր նրանց, ով հետևում էր մեր զրույցին։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր աստվածաբանության դոկտոր գրող հրապարակախոս Հրայր Ջեփեջյանը, զրույցը վարում էր Գրանե Արաքելյանը, բարին ընձեզ և խաղաղություն։